Բարև ձեզ հարգելի ունկնդիրներ եւ դիտողներ, Գործարար ալիքի եթերում 2x հաղորդաշարն է եւ ես Մանե Բարեղամյանն եմ։ Ու այսօր զրուցելու եմ մոտիվացիոն խոսնակ, բիզնես մարզիչ, խորհրդատու, գրքերի հեղինակ, Logos կրթական ռիտրիտի կենտրոնի հիմնադիր Գոհար Դավթյանի հետ։ Բարև ձեզ Տիկին Դավթյան։ Բարև ձեզ։ Ինչպե՞ս եք։ Շնորհակալություն, շատ շնորհակալ եմ հրավերքի համար։ Հաճույքով ես հիշում եմ, երբ մենք ծանոթացանք, դա մոտավորապես 2 տարի առաջ էր։ Երևանում մի միջոցառման շրջանակում ես մոտեցա ձեզ, խոսեցինք, ծանոթացանք եւ այդ ժամանակ ես ինքս ձեզ չէի ճանաչում։ Երբ կոնտակտներով փոխանակվեցինք, ես այդպիսի մի սովորություն ունեմ, միշտ գալիս եմ տուն, հետազոտում եմ իմ բոլոր կոնտակտներին, որպեսզի նաեւ այդ ծանոթությունները, networking-ը իր նպատակին ծառայի։ Եվ երբ գտա ձեզ եւ կարդացի ձեր կենսագրությունը, այսպես շատ հաճելիորեն զարմացա եւ իմ հետաքրքրությունը ել ավելի մեծացավ, որովհետեւ հասկացա, որ դուք շատ մեծ գործունեությամբ մարդ եք, ով երկար տարիներ ապրել է Ռուսաստանի Դաշնությունում, գործունեություն է ծավալել այնտեղ եւ ավելի շատ ռուս հանրության համար է արել ինչ որ գործ, բայց ես նաև նկատեցի այն տենդենսը, որ արդեն Հայաստանում եք սկսել ակտիվ գործունեությամբ զբաղվել եւ այստեղ գործունեություն ծավալել։ Մի քիչ կպատմեք հիմա ինչ փուլում եք եւ այս պահին ինչ եք անում հենց Հայաստանում։ Իրոք այն մասնագիտությունը կամ այն ինչով ես զբաղվում եմ, կարելի ասել, որ դա սկսել եմ ես դրանով զբաղվել Ռուսաստանում, որովհետեւ իմ ճանապարհը այսպիսին էր, որ 10 տարի ես աշխատում էի այստեղ որպես բժիշկ, ավարտել եմ բժշկական ինստիտուտը մեր եւ 10 տարի աշխատել եմ որպես բժիշկ։ Եվ ճիշտ որ ասեմ, այնտեղին ընդհանրապես չի մտածում, որ կարող եմ ես դառնամ խոսնակ կամ ինչ-որ լեկցիաներ կարդամ եւ այլն եւ այլն։ Բայց երբ որ մենք տեղափոխվեցինք Մոսկվա, այնտեղ ես սկսեցի աշխատել միջազգային կազմակերպությունում, սկզբից որպես top manager, եւ որոշ ժամանակ հետո ինձ սկսեցին կանչել տարբեր տեսակի ուսումնական հաստատություններ, որպեսզի ես լեկցիա կարդամ առաջնորդության մասին։ Հետո ես դարձա էքսպերտ էմոցիոնալնի ինտելեկտի եւ այդպես կամաց-կամաց սկսեցի իմ ճանապարհը արդեն նոր մասնագիտության գծով, որպես խոսնակ, որպես տրեյներ, որպես կոուչ եւ այլն։ Եվ բնականաբար, քանի որ ես ավելի շատ ոնց որ Ռուսաստանում էի ապրում այդ ամբողջ ընթացքում, ավելի շատ ինձ հրավիրում էին այնտեղից եւ ավելի շատ ինձ գիտեն եւ իմ գրքերի միջոցով եւ լեկցիաների, բայց 2018 թվականին մենք բացեցինք այդ մեր ռետրիտ կրթական կենտրոնը եւ այդ ժամանակվանից արդեն իմ կյանքը ոնց որ այսպես ստացվեց, կես տարի ես Ռուսաստանում եմ, այնտեղ անում եմ իմ գործը, էլի լեկցիաներ եմ կարդում կամ վարպետաց դասեր եմ անում իմ թեմաներով կամ կես տարի ես գտնվում եմ այստեղ եւ կորպորացիաները գալիս են այստեղ եւ նույն այդ տրեյնինգները, վարպետաց դասերը անում եմ արդեն իմ կրթական կենտրոնում։ Այնպես որ դուք իրոք ճիշտ եք, դա տենդենցիան այնպեսին է, որ ես ուզում եմ, որ մեր հայ ունկնդիրները, մեր հայ աուդիտորիան ավելի շատ իմանա այն մասին, ինչի մասին ես խոսում եմ, որովհետև դրանք շատ ավելի շատ ներքին արժեքների մասին է, ավելի շատ մարդու ներքին աշխարհի մասին է, որովհետև ես մտածում եմ, որ եթե մարդու ներքին աշխարհը լինի գարմոնիայի մեջ, ներդաշնակության մեջ, ուրեմն ամեն ինչն էլ կողքերը կլինի ներդաշնակության մեջ, եւ իհարկե ես սրտանց ուզում եմ, որ մեր Հայաստանում լինի այդ զարթոնքը, հոգեկան զարթոնքը, որը կբերի արդեն եւ էկոնոմիկայի վերելքին եւ մնացած ամեն ինչին։ Հիմնականում ինչ թեմաների շուրջ եք խոսում։ Հիմնական իմ թեմաները առաջնորդությունն է, եւ ես չեմ համարում, որ առաջնորդությունը դա միայն այն մարդկանց մասին է, որոնք որ ունեն մեծ բիզնեսներ կամ ինչ-որ հիմնարկներ, ես 100%-ով գիտեմ, որ առաջնորդություն պետք է լինի, այսինքն մարդը ինքը իրեն կարողանա ղեկավարի, թեկուզ լինես դու տնային տնտեսուհի։ Ամեն մարդ պետք է կարողանա իրեն կարողանա ղեկավարի։ Եվ ընդհանրապես ուզում եմ ասեմ, ես այս վերջերս TED Talks-ի համար պատրաստում էի իմ խոսքը եւ մտածեցի այսպիսի մի բան, որ
MBA, Master Business Administration, մարդիկ միլիոնավոր մարդիկ ամեն տարի ավարտում են, բայց ոչ մեկ չի մտածում, որ սկսի մտածել ինչպես կարող է իր կյանքը կառավարել, եւ ես մտածեցի, որ ընդհանրապես կարելի է մտցնել նոր տերմին MLA, Master Life Administration, այսինքն կյանքը, ինչպես ես դու ղեկավարում քո կյանքը։ Դրա համար իմ թեմաները ամենասիրված թեմաներից է առաջնորդությունը, որը սկսում է ներսից դեպի դուրս։ Ոչ թե ինչ որ հմտությունների մասին եմ խոսում, այլ խոսում եմ մարդու միջուկի մասին, մարդու էության մասին։ Իմ թեման է էմոցիոնալ ինտելեկտը, կոմունիկացիաները, ինչպես մի թեմա կոչվում է արդյունավետ ղեկավարում, դա արդեն կոնկրետ եւ ինչպես դիլեգირованիա անել, ինչպես վերահսկել եւ այլն եւ այլն, եւ ինչպես ղեկավարել անձնակազմը կոուչինգի միջոցով, որտեղ վերջին 6 տարիներին ես ղեկավարել եմ իմ անձնակազմը, իմ պերսոնալը կոուչինգի մեթոդով եւ ստացել եմ շատ հոյակապ արդյունքներ եւ դրանով եմ կիսվում։ Այսինքն այդ բոլոր թեմաները հիմնականում կարելի ասել մի բառով soft skills, դա փափուկ հմտություններ, հա, դա իմ թեմաներն են։ Հետաքրքիր է, իսկ Հայաստանի կողմից, հայկական ընկերությունների կողմից արձագանքն ինչպիսին է, դուք տեսնում եք, որ մարդկանց կողմից կա հետաքրքրվածություն։ Ընդհանրապես ուզում եմ ասեմ, որ հետաքրքրվածություն կա, որովհետև եթե առաջ մարդիկ ավելի շատ մտածում էին ինչ հմտություններ սովորեն, որպեսզի ավելի լավ ղեկավարեն, որպեսզի ավելի շատ եկամուտ ստանան, հիմա շատ շատերը եւ կարելի է ասել ի շնորհիվ այդ կրիզիսների մարդիկ սկսել են հասկանալ, որ ամեն ինչը սկսում է իր ներսից եւ շատ շատերն են արդեն սկսում ներս նայել։ Ինչ վերաբերում է կազմակերպություններին, ես չեմ կարող ասել, որ շատ իմ մասին գիտեն եւ շատերն են ինձ կանչում, ցավոք սրտի, ես կուզենամ, որ ավելի շատ դա լինի։ Կան մի քանի կազմակերպություններ, որոնք արդեն ինձ գիտեն 3-4 տարի ու ամեն տարի ես գնում եմ իրանց ոտ տարբեր տեսակի թեմաներով, տարբեր անձնակազմի համար անցկացնում եմ իմ տրեյնինգները, բայց բնականաբար ինձ թվում է, որ շատ ավելի շատ են այդ կազմակերպությունները, որոնք դրանց կարիքը ունեն, որտեղ հատկապես թեման, որը որ շատ է հետաքրքրում, դա էմոցիոնալ այրումն է։ Ես կարելի ասել այդ գծով էքսպերտ եմ եւ Ռուսաստանում են շատ այդ թեմայի մասին խոսում, որովհետեւ առաջ էմոցիոնալ ինտելեկտի մասին մտածում էին, որ դա ինչ որ փափուկ հմտություն է, կարող է լինի, կարող է չլինի, բայց հիմա արդեն ցույց է տալիս մեր ժամանակակից այդ աշխարհի ոնց որ պահանջմունքը այն է, որպեսզի աշխատողը լինի արդյունավետ, ինքը պետք է լինի հանգիստ վիճակում։ Ու ցանկացած լիդերի համար, ցանկացած առաջնորդի համար հիմա առաջին հերթին ստատիստիկան է ցույց տալիս ասում դրա մասին, որ մարդը պետք է լինի ստրեսակայուն։ Եթե ինքը ստրեսակայուն չի առաջնորդը եւ ինքը ցայտնոցի մեջ է եւ տագնապի մեջ է, բնականաբար իր թիմն էլ է այդ նույն վիճակում։ Իսկ եթե թիմը այդ վիճակում է եւ առաջնորդը այդ վիճակում է, բնականաբար արդյունավետությունը շատ ուժեղ ընկնում է, դա արդեն կան ապացուցված փաստեր նեյրոֆիզիոլոգիայից եւ դրա համար շատ հաճախ լինում է հենց այդ տեսակի պահանջ անցկացնել այդպիսի տրեյնինգ, այդպիսի թեմայով, ինչպես ինչ կան աղբյուրներ, որպեսզի դու էմոցիոնալ կարողանաս քեզ պահես հանգիստ եւ լինես ավելի ստրեսակայուն։ Այ կուզեմ այս թեմայով մի փոքր ավելի խորը զրուցենք, որովհետեւ իմ նախորդ հարցազրույցի ընթացքում հյուրերից մեկի հետ էլի քննարկեցինք ստրեսակայունության մասին եւ հիմա տեսնելով ընդհանուր պատկերը հատկապես Հայաստանում, քանի որ ես ինքս ապրում եմ Հայաստանում եւ փորձառություն չեմ ունեցել դրսում ապրելու, տեսնում եմ մի իրավիճակ, որ հատկապես պատերազմից հետո ազգը ընդհանուր առմամբ ստրեսի մեջ է, որը ինչ որ չափով նաև տրամաբանական է իրավիճակից ելնելով։ Բայց նաև տեսնում ենք այսպիսի մի միտում, որ երիտասարդները հիմնականում իրենք ավելի թիրախի տակ են եւ ավելի քիչ ստրեսակայուն են, քան օրինակ ավելի միլենիալները, ավագ սերնդի ներկայացուցիչները։
Այստեղ իհարկե կան տարբեր հոգեբանական փաստեր, ֆակտորներ, որոնք ազդում են մարդկանց եւ ստրեսականության վրա եւ նաեւ ստրեսը ընդունելու այդ ամենին adekvat արձագանքներ տալու համար եւ հետաքրքիր է ձեր փորձը ինչպիսինն է ինչպես կարելի է մարդկանց սովորեցնել լինել ստրեսակայուն, որովհետեւ ուզենք թե ոչ մեր կյանքի ընթացքում մենք միշտ լինում ենք եւ կրիզիսների մեջ, եւ ստրեսների մեջ, եւ մեզ ապահովագրել ուղղակի չենք կարող։ Պարզապես կարող ենք մեր առաջին արձագանքը այդ ամեն ինչի նկատմամբ փոխել։ Հիմա ձեր խորհուրդը, ձեր կարծիքը ինչպիսին է, ինչպես կարելի է դիմանալ ստրեսին։ Հարցը նրանումն է, որ ստրեսները լինում են տարբեր ձևերով, կարող է լինել դա ինչ-որ գլոբալ, պոլիտիկ, ինչ-որ սոցիալական եւ այլն, եւ լինում են ստրեսներ բնականաբար մարդկանց փոխհարաբերությունների հետ կապված, ընկերը չհասկացավ, ընկերուհիս ինձ վիրավորեց եւ այլն։ Եվ ես կուզենայի այդ երկու թեմաները իրարից առանձնացնել, որովհետեւ գործիքներ կան եւ գործիքները տարբեր են, նայած թե ստրեսի աղբյուրը որն է։ Եթե մենք վերցնենք ավելի շատ տենց գլոբալ, թե ուր է գնում այս երկիրը, արհեստական բանականությունը մեզ ուր կտանի, արդյոք վաղը կլինի պատերազմ, թե չի լինի, եթե մենք վերցնում ենք այդպիսի ստրեսի աղբյուրները, ես կարող եմ տալ երկու գործիք կոնկրետ եւ կուզենամ մեր ընկերները վերցնեն դա։ Մեկը դա Ստիվեն Կովին է դրա մասին ասել, ռուսերեն դա հնչում է այսպես կրուգ վլիայնի կրուգ զաբոտ, այսինքն շրջանակ, որ դու կարող ես ազդել դրա վրա եւ շրջանակ, որի մասին հոգ ես ստանում, բայց չես կարող ազդել։ Եվ հարցը նրանումն է, որ շատ հաճախ մենք սկսում ենք մտածել ինչ-որ բաների մասին, որի վրա ազդել չենք կարող։ Օրինակ ես չեմ ուզենա, որ այսօր առավոտյան անձրև գար, բայց ինքը գալիս է։ Ես կարող եմ շատ մտածել դրա մասին, ստրես ունենալ, որովհետև իմ պլանները լրիվ ուրիշ էին, բայց անձրևը գալիս է։ Կամ ասենք թե այդ խցանումները, որ լինում են փողոցում, ես չէի ուզենա, որ դա լինի եւ դրա մասին մտածեի։ Կամ ասենք չէի ուզենա, որ պոլիտիկ վիճակը լիներ այնպիսին, ինչպիսին կա, ես կուզենայի, որ մարդիկ ավելի շատ սիրեին իրար, պատերազմ չլիներ եւ այլն։ Բայց դա գտնվում է ձեր ոչ ազդեցության գոտում։ Այո, մեր կոնտրոլից դուրս ինչպես ասում այո, մեր հսկողությունից դուրս է գտնվում։ Եվ ուղղակի մարդիկ շատ հաճախ չեն հասկանում, մարդիկ ոնց որ սովոր են չափել այն ինչ որ տեսնում են։ Կենսական էներգիան չի երևում։ Չափել հնարավոր չի։ Բայց կարելի է արդյոք ասել, որ դա հեչ ընդհանրապես կարևոր չի։ Կարելի ասել ամենակարևոր բաներից մեկն է, բայց մարդը չի հասկանում, որ իր ցանկացած միտք, ցանկացած հույս դա իր արտահայտումն է իր կենսական էներգիայի, ինքը կորցնում է դա։ Կան մարդիկ, որ ամբողջ օրը նստած նստարանի վրա իրար հետ բողոքում են, քննադատում են, քննարկում են այն բաները, որ ինձ վրա, որ իրենք գիտեն, որ ընդհանրապես ոչ մի տեսակի ազդեցություն չունեն։ Ինչի համար են դա անում։ Հիմա հատկապես Հայաստանում մոդայիկ է անգամ ընտանեկան հավաքույթների շրջանակում միշտ խոսել քաղաքականությունից եւ միշտ քաղաքական թեմաները վերածվում են վեճերի, անգամ բարեկամներն ու հարազատները իրար հետ ունենում են վատ հարաբերություններ եւ իդեպ հետաքրքիր այսօր մի հոդված աչքովս ընկավ առավոտյան քաղաքական տեխնոլոգիաների մասին, թե իրականում ինչպիսի տեխնոլոգիաներ կարող են կիրառվել, օգտագործվել եւ հատկապես այդ սևի սպիտակի բաժանումները երբ կան, երբ մարդկանց մոտ ընկալումները խեղաթյուրվում են, մարդիկ արդեն սկսում են անգամ իրենց դրամաբանությունը, մտածելու կարողությունը դնել մի կողմ եւ այսպես էմոցիոնալ պինգ-պոնգի մեջ ընկնել, հա, այստեղից այնտեղ, այնտեղից այնտեղ։ Եվ դա կարծում եմ, որ ընդհանուր հայկական միջավայրի վրա եւ ընդհանրապես, հա, հասարակական միջավայրի վրա կարող է շատ լուրջ ազդեցություններ թողնել եւ էմոցիոնալ առումով եւ ստրեսականության առումով։ Բնականաբար, պատկերացրեք, եթե մարդը առավոտյան ասենք թե բարկացավ անձրևի վրա, հետո խցանման վրա, հետո էլ գնաց իր բարեկամի հետ վիճեց այդ պոլիտիկ դաշտի հետ կապված ինչ որ թեմաներով։ Նա կունենա էներգիա,
բնականաբար չի ունենա, որովհետև ինքը կլինի ոնց որ ասում են վժետի լիմոն, որովհետև ամբողջ էներգիան ինքը կորցրեց։ Բայց մենք չենք հասկանում, որ մեր ցանկացած միտքը, ցանկացած էմոցիան, որ մենք տալիս ենք հատկապես նեգատիվը, դա մեզանից դուրս է գալիս, դա մեր կենսական էներգիան է, ու դա իջնում է այդ կենսական էներգիան եւ իհարկե մենք այդ ժամանակ չենք կարող լինել ստրեսակայում։ Իսկ գիտակցված մարդը, ես էլ չեմ ասում բամբասանքը, ես էլ չեմ ասում քննադատում ուրիշ մարդկանց, իրենց սխալները, որ արդեն ինչ որ 10 տարի առաջ սխալ են արել ու ամբողջ օրը այդ մեկի զգացման մեջ են գտնվում եւ այլն։ Այսինքն այդ նեգատիվ բոլոր այդ բլոկը, այդ ամբողջ հույզերի, դրանք չեն կարող, բնականաբար իջեցնում են կենսական էներգիայի եւ որակը եւ չափը եւ մարդը ընկնում է ստրեսի մեջ։ Եվ առաջի գործիքը հենց դա է, երբ որ դու ինչ որ մի բան ուզում ես ասես, մտածիր, դա գտնվում է քո ազդեցության ոլորտում, թե դա գտնվում է քո հոգ տանելու ոլորտում, բայց դու դրա վրա ազդեցություն չունես։ Ու գիտակցված մարդը դա այն մարդն է, որ ցանկացած միտք ասելուց կամ ցանկացած հույս, ոնց որ ասած, զգալուց առաջ ինքը արդեն մտածում է, արդյոք դրա վրա ես կարող եմ ազդել, թե չէ։ Իսկ որ փակում ես ինձ տպավորությունը, ոնց որ ունենաս դույլ առավոտյան այդ էներգիայով եւ այդ դույլը ծակեր ունի, այդ տարբեր տեսակի այդ ոչ քո ոլորտում գտնվող հարցերն են, որ քեզ մտահոգում են, եւ դու երեկոյան արդեն այդ դույլի տակը ընդհանրապես էներգիա չկա, որովհետեւ դու չես փակել այդ բոլոր այդ բաները անցքերը։ Իսկ եթե դու սկսում ես գիտակցված մտածել, դու արդեն չես մտնում այն ոլորտը, որը որ քո ազդեցության մեջ չի։ Եվ ինչն է հետաքրքիր, երբ որ մարդը կարողանում է իրան հանի այդ շրջանակից, շատ հետաքրքիր է, որ ինքը արդեն սկսում է հասկանալ, իսկ ինքը ինչ կարող է անել, որպեսզի ինչ որ մի բան փոխի, որովհետև արդեն առաջանում է էներգիա, որպեսզի մենք ինչ որ բան անենք, որովհետև էմոցիան երբ որ առաջանում է, ինչի համար է նա մեզ ներսից քայքայում, ցանկացած էմոցիա առաջանում է, որպեսզի մենք գործենք, ինչ որ մի բան անենք, ինչ որ քայլ անենք։ Իսկ երբ որ էներգիան առաջանում է ու դու ոչինչ չես կարող անել, դա սկսում է քայքայել մարդուն ներսից։ Դա ինչի համար է վտանգավոր։ Այսինքն առաջի գործիքը ես կասեի դա, որ այդ որոշեք որ ոլորտում է գտնվում եւ ձեր էներգիան ուղղակի հանեք այնտեղից եւ չվատնեք ձեր էներգիան։ Երկրորդ գործիքը էլի էս տեսակետից շատ ժամանակ լինում է մարդիկ նստած տեղը, դեռ ոչ մի բան չի եղել, ինքը իրանք արդեն պատկերացնում են, որ ամեն ինչը շատ վատ է, հեսա քայքայվի, փլուզվի, այսինքն սկսում են պատկերացնել ինչ որ մի բան, որը դեռ չկա, բայց հարցը նրանումն է, որ մեր գիտակցությունը, մեր ուղեղը այնպես է ստեղծված, որ դա կապ չունի, կա թե չկա։ Եթե մարդը մտածեց, ինքը արդեն գտնվում է այդ իրականության մեջ։ Եթե ես հիմա ասեմ պատկերացրեք լիմոն, ես հիմա ասում եմ, ասեք, եկեք այսպիսի էքսպերիմենտ անենք բոլորի հետ, ով մեզ նայում են, լսում են, պատկերացնենք, որ լիմոնը ես վերցրել եմ, կտրում եմ, լիմոնի հյութը տարբեր տեղեր է գնում, ինչ եք դուք զգում։ Իմ ամբողջ համային զգայարանները եւ ռեցեպտորները աշխատեցին, այո։ Այսինքն առաջացան եւ ֆերմենտներ, եւ ստամոքսի հյութ եւ այլն, բայց լիմոն չկա, ես խաբեցի։ Նույն ձևով էլ աշխատում է մարդու երևակայությունը եւ դա ինչպես Վիկտոր Ֆրանկլն է ասում, դա մեր ոնց որ հրաշք, ոնց որ նվերներից մեկն է, որ ստացել ենք մենք Աստծուց, բայց մենք չենք կարողանում իրեն ճիշտ ոնց որ օգտագործել եւ մարդը հիմնականում վատ բաներ է մտածում, վատ բաներ է երևակայում, վատ բաներ երևակայելով իր ամբողջ բիոքիմիան արյան փոխվում է հորմոնների սաստավը, կազմը, այսինքն ինքը արդեն ընկնում է այդ վիճակի մեջ, բայց այդ վիճակը չկա։ Եվ ես ուզում եմ ասել, որ այստեղ մի ուրիշ բան էլ կա, որ շատ վտանգավոր է։ Արդեն ոնց որ գաղտնիք չի, բոլորս գիտենք, որ մեր մեջ մենք ունենք արարիչ ուժ, որ մենք ամեն մեկս ունենք Աստծու մի մասնիկը, իսկ Աստված արարիչ է։ Իսկ ես որ մենք ունենք դառը փորձ անցյալից, եւ մենք անընդհատ երևակայում ենք, պատկերացնում ենք, որ մեր ապագան էլ է այդպես վատը լինելու, մենք արարում ենք շատ վատ իրականություն։
ու դրա համար շատ կարևոր է որ մարդը ինքը իրան ոնց որ այն բարոն Մյունխհաուզենը իրան հանում էր ճահճից իր մազերից քաշելով մենք էլ մեզ քաշենք այդ հին ստերեոտիպներից հին պարադիգմաներից ու հասկանանք որ մենք կարող ենք արարել լրիվ ուրիշ իրականություն որտեղ հայը Հայաստանը կամ ամբողջ մեր երկիր մոլորակը կլինի շատ լավ վիճակում այն ինչ որ մենք այսօր ունենք դա նրա հետևանքն է որ մենք ամբողջ օրը վատի մեջ ենք ու վատն ենք մտածում վատը մտածելով մենք նորից ստեղծում ենք վատը Դա ցիկլային է, կարծես։ մտնում ենք այդ ցիկլի մեջ Այո, անընդհատ տագնապներ, անընդհատ վախի մթնոլորտ, միջավայր։ Եվ ինչի համար են ասում որ տխրությունը բերում է տխրություն, ուրախությունը ուրախություն ու դրա համար ես շատ եմ ուրախանում որ այս վերջերս կարող է պատահել ինչ որ շատերը մտածում են ասում են ինչի է պետք է գումար ծախսել ու ուրախանալ բայց ես շատ եմ ուրախանում որ մեր ազգը սկսում է ինչ որտեղ արդեն ծիծաղել, շփտալ ու ուրախանալ ու հույս ունեմ որ այդ ուրախությունը կբազմապատկվի ու հազարապատկվի Ավելի երկար կտևի, այո։ Եվ երկրորդ էս երկուսը որ ես ասեցի, դա գլոբալ թեմաների մասին էր, եւ մյուսը, որպեսզի ավելի ստրեսակայուն լինել, արդեն մարդու կոմունիկացիաների հետ կապված, մարդը երբ որ խնդիրներ է ունենում իր հարազատների հետ կամ գոլեգաների հետ, բնականաբար դա էլ կարող է լինել ստրեսի աղբյուր։ Այստեղ կուզենամ ասել շատ կարևոր մի բան, որ մարդիկ էլի չեն հասկանում, որ նեգատիվ էմոցիաները ունեն շատ մեծ նշանակություն։ Ես երբ որ լեկցիաներ եմ կարդում, շատ հաճախ մարդիկ իմ ուսանողները հիմնականում դրանք հասուն մարդիկ են ու հարցնում ասում ձեզ ինչ եք մտածում մեզ նեգատիվ էմոցիաների ինչի համար է տրված։ Հիմնական պատասխանը, որ ես լսում եմ, դա որպեսզի մենք գնահատենք դրականը ասում ես միշտ ասում արդյոք բանը գինը շատ մեծ չի որպեսզի դրականը գնահատեք ձեզ տրված է լինում եւ վախ եւ մեղքի զգացում եւ տագնապներ, տագնապություն հա եւ այլն շատ է գինը բայց իրականում մեր նեգատիվ հույզերը ունեն շատ մեծ կարևորություն մարդու հասունության համար իսկ մենք դա չենք նկատում, մենք դա չենք հասկանում այն ինչ որ հիմա ես ասում եմ դա արդեն էմոցիոնալ ինտելեկտի ոնց որ գործիքներից է հա որովհետեւ ոնց որ Մաքս Լուշերն էր ասել դա շվեյցարական փսիխոլոգ է որը ասել էր որ ցանկացած մեր վատ հույս կամ հիասթափություն կարող է լինել բանալի դեպի ձեր ներքին հասունությունը այսինքն մարդիկ տարբեր ձևով են ոնց որ ասած տարբեր բաների վրա են բարկանում ջոյնանում այն ինչ որ ինչի վրա դուք եք բարկանում դա կապված չի ուրիշի հետ կապված է մարդու հետ ու եթե մարդը սկսում է հասկանալ թե դա ինչի մասին է խոսքը այսինքն սկզբից բարկացավ նո օքեյ մենք մարդ ենք բարկանալ կարելի է ես չեմ ասում որ պիտի չբարկանանք բայց երկրորդ օրը, երրորդ օրը, չորրորդ օրը, չգիտեմ ինչ որ մի ժամանակ, մարդը պետք է սկսի հասկանալ, իսկ ինչի ես ինքս բարկացա դրա վրա, ինչ ձևով եմ ես ազդում այդ սիտուացիայի վրա։ Այդ դեպքում ինքը կարող է իրան փոխելով, հասկանալով, որտեղ ասենք պատկերացնենք կոնֆլիկտային մարդ, դյուրագրգիռ մարդ։ Ինքը գնում է ինչ որ ամեն մի փոքրիկ բանից սկսում է ինչ որ կատաղել, եւ ինքը չի հասկանում, որ այդ կատաղության սերմերը ինքը գրում է իր ներսում։ Եվ դա ավելի շատ իր մասին է, քան իր մասին է, քան դիմացին։ Եվ ինքը այտենց քնած վիճակում ապրում է ամբողջ մի կյանք։ Մտածելով որ բոլորը հիմար են, բոլորը իրան ջղայնացնում են, բարկացնում են, ուղղակի իր կյանքը դառնում է ինչ որ մի դժոխք, չհասկանալով որ ինքը ինչ որ բան պետք է իր հետ անի։ Այսինքն ստացվում է որ դաժե այդ ստրեսը որ մենք ունենում ենք, դա շատ կարևոր գործոն է, որպեսզի մենք ինքներս մեզ հասկանանք։ Եվ ինչքան շուտ է մարդը սկսում իր ինքնաճանաչման ճանապարհը, այնքան հնարավորություն ավելի շատ է, որ կգա մի տարիք, որ ինքը կլինի ավելի ներդաշնակ ու իրան ինտելեկտը տրված է հենց դրա համար։ Ինչի՞ն ասում էմոցիոնալ ինտելեկտ։ Որտեվ հույզերի մեջ կա մեծ պլաստ ինֆորմացիայի։
Երբ որ ինքը սկսում է դա հասկանալ, երբ որ ինքը սկսում է դրա հետ աշխատել, ինքը ինքն իրեն է ճանաչում։ Ու այդ դեպքում ինքը ավելի դառնում է ներդաշնակ։ Այսինքն դա էլ է շատ կարևոր մոմենտ։ Իսկ մարդիկ ինչ են անում։ Մի անգամ մի մոտ coaching-ի սեսիայի եկավ մի հատ տղամարդ ու ասում է ես 5 անգամ ամուսնացած եմ ու 5 կինս էլ ստերվոզնի ահավոր, նո չեմ հայերեն ոնց է, ահավոր էին, ես ինչ անեմ, ոնց անեմ։ Ասում եմ, իսկ դուք չեք մտածում, որ դա ձեր հետ է ինչ որ ձևով կապված։ Ասում է, չէ, ասում է, ես ինչ կապ ունեմ դրա հետ։ Այսինքն, եթե մարդը չի հասկանում, որ ինքն է հանդիսանում աղբյուրը այդ ամեն ինչի, ոնց որ ջուրայկրկիր մարդը, ինքը այդ սցենարները անընդհատ բերում է իր կյանքը։ Ինչպես ասում են, այո, դա ձգում է դեպի իրեն, Եվ անընդհատ կրկնվելու է նույն բանը։ Միջև մարդը ինքը չհասկանա, որ ոչ թե հիասթափվի մարկանցից, այլ իրանց շնորհակալություն հայտնի, որ այդ մարդիկ հայլի են պահում քեզ։ Ու դու հայլում ինքդ քեզ պետք է տեսնես։ Իսկ երբ որ տեսնես, այն ժամանակ պետք է հասկանաս, ես ինչ պետք է անեմ, ոնց ինչը պետք է փոխեմ։ Դա նա է, որ մարդիկ չեն ուզում ընդունել, որովհետև ասում է, ով է ուզում փոփոխություններ, ասում է, բոլորը ձեռք են բարձրացնում։ Իսկ ով է ուզում փոխվել։ Ոչ մեկ։ Հետաքրքիր է այս վերջին շրջանում, ինչ ակտիվ տարբեր միջոցառումներ եմ կազմակերպում, նախագծեր եմ իրականացնում։ Միշտ հայտնվում եմ կոնֆլիկտային իրավիճակներում ու շատ մտածել եմ այդ ուղղությամբ։ Իմ հետևությունները եղել են այն, որ ես միշտ խուսափել եմ կոնֆլիկտի գնալուց։ Օրինակ, ինձ համար միշտ որևէ մեկի հետ կռվելը, բանավիճելը, խոսելը միշտ եղել է մեծ բարիեր, որից ես խուսափել եմ եւ ունեցել եմ այդ խուսափողական վարքը։ Եվ հետաքրքիր է, որ հատկապես այս տարվա ընթացքում շատ հաճախակի են նման դեպքերը ինձ հանդիպում եւ անընդհատ ինքս այդ ինքնավելուծության մեջ եմ, թե ինչպես կարող եմ ես եւ արձագանքել այդ ամեն ինչին որպես մարդ եւ նաեւ ինքս էլ անալիզ եմ անում, ուզում եմ հասկանալ ինչու են ինձ նմանատիպ մարդիկ հանդիպում եւ ինչու են ինձ նմանատիպ իրավիճակներ տրվում։ Մի պահ ինձ բռնացրի այն մտքի վրա, որ շատ ժամանակ ես արձագանքում եմ նման իրավիճակներին, որ եթե կարողանամ ճիշտ հաղթահարել այս կոնֆլիկտային իրավիճակը, ես ինձ համար կբացեմ ավելի մեծ դռներ, ավելի հետաքրքիր ճանապարհներ անցնելու համար։ Այսինքն, եթե ես այսօր սովորեմ սա հաղթահարել եւ հաղթահարել ներդաշնակությամբ, այսպես ընդունելով, ավելի հաշտ լինելով այդ թեկուզ կոնֆլիկտային իրավիճակի հետ, ես կկարողանամ, այսպես ասած, իմ ապագա level-ները ավելի բարձրացնել եւ բացել։ Հետաքրքիր է դուք ինչ կարծիք ունեք, ինչու են հանդիպում կոնֆլիկտային իրավիճակներ կյանքում։ Շատ հետաքրքիր էր իրականում այն ինչ որ դուք ասում եք ու երբ որ քանի որ դուք տեսել եք դա շատ մեծ արդեն մեծ քայլ է դա 50%-ն է կարելի ասել այդ ճանապարհի որովհետև դուք կարող եք ասել որ բոլոր մարդիկ մի քիչ ագրեսիվ են մի քիչ անհասկացող են եւ այլն բայց չհասկանայք որ ինչ որ ձևով ձեր հետ է կապված դա շատ արդեն առաջին մեծ քայլն է դա բնականաբար իհարկե պետք է ավելի խորը հարցեր տալ որ հասկանալ, բայց մոտավորապես կարող եմ ասել, թե դա ինչի մասին կարող է լինել։ Դուք չեք ուզում լինել վատ մարդ։ Այսինքն, եթե որ դուք ասեմ բարձա, երբ որ դուք կոնֆլիկտի մեջ լինեք, այսինքն մարդը այն մարդը, որը որ չի ուզում գնա կոնֆլիկտի, ինքը իրանը չի ասում։ Այսինքն այդ մարդը մյուսը կարող ասի, как бы ինչ որ ձեով даже ճնշի ու գնա առաջ։ Իսկ քանի որ դուք չեք ասում ձերը, բնականաբար այդ մարդը դա ենթագիտակցորեն արդեն ոնց որ դաշտի մակարդակով դա զգացվում է։ Ու մարդը ոչ թե հատուկ է դա անում, գալիս է ու տենց ագրեսիվն ինչ որ բաներ անում, այլ ինքը պրոստը արդեն հասկանում է, որ ինքը կարա ավելի շատ եւ ձեր նման մարդիկ կարող են տանել մի րոպե կամ պորտկա կամ ընդհանրապես շուրգալ ու գնալ։ Դա բնականաբար դա երբ գործին կարող է տուժել եւ ընդհանրապես փոխհարաբերությունների մեջ կարելի է տուժել պետք է կարողանալ դնել ձեր սահմաններն էլ, հասկանալ, որ ինքը իրավունք ունի իրանը ասի, ես էլ իրավունք ունեմ իմը ասեմ։ Այստեղ չկա ճիշտ ու սխալ։ Ու ինքը իրանն ասում, ես էլ ասում եմ, ես հասկացա ինչ ես դու ասում, բայց ես էլ մտածում եմ այսպես։
Բայց քանի որ դուք վախենում եք, որ հանկարծ կարող եք վատը լինել կամ ինչ-որ վատ ձևով ասել եւ այլն, դրա համար դուք ավելի շատ նախընտրում եք ոչինչ չասել։ Ինձ թվում է դուք արդեն ճիշտ ճանապարհի վրա եք, վաղ թե ուշ ձեր բոլոր պարտներները, ընկերները կտեսնեն, որ մանեն արդեն ուրիշ է։ Չէ, դե եթե հանուն արդարության այնպես չի, որ ոչինչ չեմ ասում կամ կոմունիկացիայի չեմ գնում, եթե ավելի էսպես անկեղծ խոսենք, ես կարծում եմ, որ ցանկացած խնդիր մեկ է լուծվում է խոսքի, խոսելու, առողջ բանակցելու միջոցով։ Ուրիշ այլ կոմունիկացիայի ձև համենայն դեպս ես ինքս չգիտեմ, հա, պիտի խոսես մարդու հետ, որ կարողանես եւ խնդիրը վերհանել, եւ քո տեսակետը ասել դիմացինին, ասել բնականաբար մենք չենք կարող ստիպել դիմացի մարդուն, որ նա մտածի այնպես, ինչպես ուզում ենք մենք։ Նորմալ է, մենք պիտի թույլ տանք, որ նաեւ դիմացի մարդը ունենա իր կարծիքը եւ լրիվ նորմալ է, որ նաեւ մենք կարող ենք ունենալ մեր կարծիքը։ Լրիվ բնական բան է, բայց շատ ժամանակ լինում են իրավիճակներ, երբ դու հասկանում ես, որ խնդիրը, էմոցիաները, այդ լարված միջավայրը դրանք անցնում են իրենց բոլոր հնարավոր չափերը։ Եվ սա իհարկե իմ դեմքով, բայց խոսում եմ շատերի անունից, որովհետև նկատում եմ, շատ ակտիվ հետևում եմ տարբեր Facebook-յան պլատֆորմների, Instagram-յան պլատֆորմների, անգամ շատերը այդ պլատֆորմներում սկսում են ավելի բարձրաձայն բանավիճել, խոսել եւ իրենց խնդիրների մասին պատմել։ Ես տեսնում եմ մի իրականություն, որտեղ խեղաթյուրվում է առողջ բանակցելու, ավելի հանգիստ էմոցիաները, հա, այսպես մի կողմ դնելու եւ միասին ավելի կոնստրուկտիվ խոսակցության գնալու բանավիճելու process-ը, որը բնականաբար ավելի մեծ լարվածություն է մտցնում մարդկանց մեջ եւ խանգարում է, որպիսի կոնֆլիկտները լուծվեն ավելի adekvat ձևաչափով։ Հատկապես հիմա, երբ նայում ենք մեր հայկական իրականության մեջ, երբեմն տեսնում ենք Facebook-յան պլատֆորմներում մեկը մեկին մի այնպիսի մեկնաբանություն է գրել, որը ոչ մի տրամաբանություն չունի, եւ անգամ մարդիկ ստիպված են լինում դատական միջամտությունների դիմել, որպեսզի կարողանան իրենց բարի համբավը պահել, իրենց գործարար համբավը պահել եւ այսպես մի տեսակ նայում ես եւ հասկանում, որ ամեն ինչ շատ խառնվել է իրար։ Բայց հետաքրքիր է ինչպես կարող ես այս ամբողջ խառը process-ներում գտնել քո այն հավասարակշռության կետը, ես այսպես գալիս եմ դեպի գրքին, գտնել այն հավասարակշռության կետը, որը քեզ չի ստիպի, որպեսզի դու դուրս գաս քո իրական եսից եւ անես այնպիսի բաներ, որոնք հարիշ չեն քեզ եւ քո մասին չեն, կլինես քո տեսակում, վստահաբար կարտահայտես քո կարծիքը, բայց նաեւ այդքանի հետ մեկտեղ ցույց կտաս մարդկանց, որ կարելի է ավելի լավ լինել եւ կարելի է խնդիրները լուծել ավելի լավ ձևով, բարի ձևով, քան այդ ամեն ինչը տանել դեպի բացասականը։ Շնորհակալություն հարցի համար, այդ կարևոր հարցերից մեկն է։ Եվ իհարկե հա, այս գրքի մեջ դրա մասին շատ կա։ Կարելի ասել մի քանի խոսքով, եթե կարող ամփոփենք այդ մեծ թեման, հիմնականում մարդիկ ինչի համար որ դաժե ես որ ասում եմ, որ կարող է այդ ուրիշ մարդիկ մեզ ցույց են տալիս, մենք թե ինչի հետ պետք է աշխատենք, մարդը մեր բոլոր խնդիրները կարելի ասել նրանից է, որ մենք մեզ չենք ընդունում լիովին։ Մենք ինքներս մեզ չենք ընդունում լիովին։ Ինչի նկատի ունեմ, մարդը շատ հեշտությամբ կարող է ընդունել իր լավ կողմերը։ Այսինքն դուք գիտեք, որ դուք նպատակասլաց եք, բարեհամբույր եք, շատ դաստիարակված եք եւ ձեր համար դա շատ լավ կողմեր է եւ դու դա ընդունում եք շատ լավ։ Բայց ցանկացած մարդ ունի ստվերային մաս։ Եվ հենց խնդրեմը դա է, որ մարդիկ ստվերային մասը իրանց ոչ տեսնում են, ոչ ուզում են տեսնել, ոչ էլ ուզում են առավել եւս ընդունել։ Եվ որpիսի մենք գտնենք այդ հավասարակշռությունը, մարդը պետք է դնի նպատակ արտաքին աշխարհի միջոցով, այ ոնց որ դուք տեսաք, որ ինչ որ այս վերջերս շատ է լինում, որ ես անդադ կոնֆլիկտների մեջ եմ լինում եւ այլն, եւ դրանից անելով եզրակացություններ հասկանա, որ իմ ստվերային մասը այն մի մասն է, որը որ կուզենար շատ խիստ ձևով ասել իրանը, բայց ես չեմ ասում, իրան ճնշում եմ իմ ներսում, բայց երևի թե պետք է արդեն սկսեմ ոչ խիստ, ոչ թե ինչ որ վատ ձևերով, քանի որ ես դաստիարակված մարդ եմ, միևնույնն է, ես չեմ կարող, ասենք թե ինչ որ վատ ձևով դա անել, միևնույնն է, ես ունեմ այդ բալանսը իմ մեջ, հա, բայց միևնույն ժամանակ ես այդ մյուս ենթանձին
վերև կհանեմ, որը որ կարող է մանեին պաշտպանել, ինչ որ ձևով, ինչ որ բան ասել։ Այ երբ որ դա կլինի հավասարակշռության մեջ, այդ հավասարակշռության կետը արդեն գտնված կլինի, որովհետև մեր ամբողջ այս աշխարհը եթե դուք նայեք բնությանը, եթե դուք նայեք մեր ֆիզիոլոգիային, ամբողջը դրված է հավասարակշռության վրա, այսինքն դա կոչվում է դիալեկտիկայի օրենքը։ Հակառակ ուժերը պետք է իրար հետ հավասարակշռված լինեն։ Մի կողմից ես դաստիարակված եմ, մյուս կողմից ես կարող եմ ասել, ունեմ այն համարձակությունը, որ ասեմ ինչ որ ես եմ մտածում։ Այ իրանք հավասարակշռության մեջ պետք է լինեն։ Մի կողմից ես շատ կարող եմ խնայել, բայց մյուս կողմից էլ կարող եմ լինել առատաձեռն։ Եթե ես միայն լինեմ առատաձեռն, ես կդառնամ շռայլ։ Այդ ժամանակ կսկսեմ քննադատել այն մարդկանց, որոնք որ ձեռը փակ են։ Եթե ես հակառակը ասենք, թե լինեմ շատ էկոնոմիչնի, շատ մտածեմ, որ ոնց խնայեմ, խնայողաբար, բայց չունենամ այդ շռայլությունը, այդ ժամանակ ես կընկնեմ լրիվ այն մյուս կողմի վրա ու շռայլներին կսկսեմ քննադատել։ Միայն երբ որ ես երկու ենթաանձը գտնվում են բալանսի մեջ, այդ ժամանակ ես ոչ մեկին կքննադատեմ, ոչ էլ մյուսին, որովհետև իրանք ընդունված են իմ մեջ։ Շատ հետաքրքիր է դա, նույն ձևով էլ բնության մեջ։ Ես չեմ կարող ասել, ես արևը սիրում եմ, օրվա լույս ժամանակը սիրում եմ, իսկ մութը չեմ սիրում։ Ես չեմ կարող ասել անձրևը լավ է, արևը վատ է։ Ես չեմ կարող ասել սիմպաթիկ նեյրոին համակարգը լավն է, պարասիմպաթիկը վատն է։ Նույնի ֆիզիոլոգիայում է տենց։ Այսինքն իրանք բոլորը պետք է լինեն բալանսի մեջ, որպեսզի մենք լինենք հավասարակշռության կետում, այդ խոսում այն մասին, մեր ստվերը եւ լույս մասը պետք է լինի հավասարակշռության մեջ։ Այդ ժամանակ մարդը կլինի ներդաշնակ, եւ ես ուզում եմ ասեմ, որ ձեզ ոչինչ չի հանի այդ բալանսից։ Հա դուք տեսնում եք, որ ինչ որ մարդ կա, տենց է խոսում։ Okay, դա իր կյանքն է։ Ինքը դեռ չի հասկացել, ինքը դեռ ճանապարհ ունի անցնելու, բայց դա իմ հետ ընդհանրապես ոչ մի կապ չունի։ Ուզում եմ արդեն խոսենք գրքերի մասին, քանի որ դուք հեղինակել եք երկու հետաքրքիր գրքեր, երկու գիրք, չէ՞, ճիշտ գիտեմ, որը արդեն կա հայերեն թարգմանությամբ, առաջինը, որը ռուսերենով կոչվում է «Точка баланса», հավասարակշռության կետը, որը այսօր այստեղ մեր տաղավարում կա, եւ երկրորդ գիրքը, որը կոչվում է «У всего есть год спустя». Հայերեն թարգմանությունը դեռ ամբողջությամբ հստակեցված չէ, բայց կարծում եմ շուտով կլինի նաև հայերեն թարգմանված տեքստը, չնայած որ միայն այս վերնագիրը կարդալով արդեն ամեն ինչ պարզ է դառնում եւ գրքի բովանդակության մասին եւ այն հոգեբանական մոտեցման մասին, որ այո, բոլորի մոտ կարող են լինել ցանկացած տեսակի իրավիճակներ, բայց ամեն ինչից կա հա 1 տարի անցը ու իրականում դա կարծում եմ շատ մարդկային մտածելակերպ է, որ միշտ մարդը իր խնդրի մեջ, իր ամենավատ իրավիճակում, միշտ մտածում է տեսնես 1 տարի հետո կամ 5 տարի հետո ես ինչպես կարձագանքեմ այս նույն իրավիճակին։ Եվ գուցե նաև 1 տարի անց չհիշի, հա, այդ պատմության մասին կամ հիշի լրիվ արդեն իր մոտ արձագանքները փոխված լինեն։ Ամենայն դեպս ես ինձ այդ հարցը շատ եմ տվել, օրինակ այս X իրավիճակում 1 տարի հետո ես ինչպես կարձագանքեմ ու բնականաբար արձագանքները եղել են շատ տարբեր։ Ցանկացած հարցի շուրջ եղել են տարբեր, որովհետև ցանկացած ինֆորմացիա, որը եփվում է մարդու մեջ, այն փոփոխվում է, դասավորվում է դարակներով, ինչ որ չափով նաև, հա, ընկալվում է, ընդունվում է, մարսվում է ու նստվածք է տալիս մարդու կայացման ու ձևավորման հարցում։ Հետաքրքիր է ինչպես դուք եկաք այն մտքին, որ գրեք այս գրքերը, ինչպես եկավ այն պահը, որ դուք գտաք անհրաժեշտությունը, որ այս գրքերը պիտի լինեն։ Հարցը նրանումն է, որ եթե ինձ հարց տային դեռ 8 տարի առաջ, ասեին, որ դու կգրես ռուսերեն լեզվով գիրք, որը կդառնա բեսթսելեր, ես չէի հավատա դրան, որովհետև նախ եւ առաջ ասեմ, որ ռուսերենը իմ երկրորդ ոնց որ լեզուն է, ես եւ բժշկական ինստիտուտը եւ միջնակարգ դպրոցը ավարտել եմ հայերեն լեզվով, գրել ոչ հարազատ լեզվով գրքեր, որը կունենա մեծ տարածում, ես չէի կարող անգամ երազել դրա մասին։ Բայց դա այնպես չէր, որ ես մի օր որոշեցի, ասացի ես պետքա նստեմ ու գիրք գրեմ։ Պատմությունը այսպիսին էր, երբ որ ես սկսեցի արդեն լեկցիաներ կարդալ, տարբեր ուսումնական հաստատություններ ինձ կանչում էին լեկցիաներով, ես այնպես ստացվեց, որ մի քանի անգամ
երբ որ արդեն լեկցիան ավարտվեց, լսարանից ուզում էի դուրս գալ, ուսանողները մոտենում էին ու հարցնում էին, իսկ այն ինչի մասին որ դուք ասում եք, որտեղ կարող ենք կարդալ, որովհետև շատ հետաքրքիր էր, բայց մենք կուզենանք ավելի խորը, որովհետև լեկցիան քիչ էր սոտեկի։ Ու ես իրենց ասում էի Վիկտոր Ֆրանկլ, Ստիվեն Կովի, Գերման Գեսը, Էրիխ Ֆրոմ, այսինքն նրանց ում ես կարդացել եմ ու ինձ ոգեշնչել է։ Ու անցնում էր որ ժամանակ ես նորից գալիս էի լսարանը, ինձ գալիս էին ասում են դուք մեզ ճիշտ չեք ասում, այնտեղ տենց բաներ չկա գրած։ Ու ես հասկացա, որ իհարկե այդ գրքերը համար շատ կարևոր էին, որոնք որ հանդիսացել են հիմք իմ գաղափարախոսության, իմ փիլիսոփայության համար, բայց միևնույն ժամանակ դրան գումարվել էին տարբեր տեսակի կրթությունները, որ ես անընդհատ ստացել եմ, սովորում եմ, եւ բացի դրանից իմ կյանքի փորձը։ Այսինքն դա ինչ որ ստացվել է ինչ-որ մի ուրիշ բան, որը իրոք ոչ մտեղ գրված չի։ Ու կարելի է ասել, որ ոնց որ որոշ ժամանակ իմ վրա ոնց որ այդպես ատակավայց էին անում, անընդհատ գալիս էին ու հարցնում էին այդ բանը, թե որտեղ կարելի է կարդալ, ու ես եկա մի անգամ գործի ու իմ օգնականի հետ էի խոսում, ասում եմ ես արդեն չգիտեմ ինչ ասեմ, առանց հետ էլ ես շատ իմ աշխատանքը շատ ստրեսային էր, շատ լարված, առավոտվա ժամը 7-ից մինչև 11 ես գործի տեղը, հիմա ինձ շուտ գիրք են ուզում, նախ եւ առաջ ես չեմ կարող գրել, ես ոչ չունեմ այդպիսի կրթություն, որ գրեմ, ու в общем, բայց ինձ ոնց որ անընդհատ ասում են, որ ես գիրք պետք է գրեմ, եւ կարելի է ասել, որ ես այսօր գրքերի հեղինակ եմ դարձել, դա իշնորհիվ իմ օգնականին, Նադիրդա անունով մի հատ աղջիկ կար, որ ասեց, ես այդ հարցը կլուծեմ։ Ես ինչ որ չհասկացա թե ինքը ոնց պետք է լուծի, բայց հաջորդ օրը ինքը եկավ աուդիո գարնիտուրով։ Ասեց դուք ոչ մի բան մի արեք, ուղղակի ասեց միացրեք սա ձեր լեկցիաների ժամանակ։ Իսկ այն ժամանակը նենց էր, որ ես շաբաթը 2 անգամ երեկոյան գործից հետո լեկցիաներ էի կարդում տարբեր պրոգրամաների համար, ասեց ուղղակի միացրեք ու всё, ուրիշ ոչ մի բան։ Ու ինքը անգամ ինձ զանգում էր, ասում էր գուր դուք միացրել եք գարնիտուրան, թե չէ, որտեղ ես մոռանում էի։ Ու այդպես հավաքվեց տարվա ընթացքում ինչքան ինչ ասեի, ինչ թեմայով, там առաջնորդություն, там էմոցիոնալ ինտելեկտ եւ այլն, դրանք հավաքվեցին։ Հետո նրանից հետո ինքը վերցրեց ինչ-որ մեկին հանձնարարեց, որպիսի այդ աուդիոն դարձնեն տեքստ։ Ու ես մտածում եմ արդեն всё գիրքը երևի թե պատրաստ է, բայց երբ որ ես կարդացի, հասկացա, որ այդ պրոստը ինչ որ абսուրդ է, որովհետեւ բանացի խոսքը եւ գրավորը իրարից շատ ուժեղ տարբերվում են, ու հասկացա, որ ես вообще շատ հերոյ եմ։ Եվ կյանքի մյուս նվերը ինձ եղավ իմ ապագա խմբագրի հետ ծանոթանալը ինքնաթիռի մեջ վերջի րոպեին, արդեն երբ որ գնում էր վայրեջքի ինքնաթիռը, այդ կինը քնած էր, հետո աչքերը բացեց, պարզվեց, որ ինքը շատ լավ ժուրնալիստ է եւ վերջի տարիներին ինչ որ իրանց ամսագիրը փակվել է, ինքը մնացել է առանց աշխատանքի ու ինչ որ դեպրեսիաներ ունի, շատ վատ ազգում իրան։ Ու մենք սկսեցինք խոսել, ես ասեցի, ես նկարում եմ, ցույց տվեցի իմ նկարածները, ինքը նայեց, ինքը էլ ասեց, որ ինքը շատ հետաքրքիր ինչ որ պատմություններ է գրում, ու ես ասեցի, ես ինչ պետք է անեմ, գնամ MGU ընդունվեմ բանասիրական, որպեսզի գիրքերս գրեմ։ Ես իրոք պատրաստվում էի արդեն, որովհետև այդ ոնց որ իմ վրա ազդում էր, ճնշում էր այդ գրուզը որ կա ու մաստի ինձանից ուզում են, ես չեմ կարող ոչինչ անել։ Ինքը ինձ ասեց շատ կարևոր խոսքեր, ասեց գրքի հեղինակները բոլորը չեն, որ ասեց ավարտել են ժուրնալիստիկան կամ բանասիրականը, ասեց ձեզ ընդամենը պետք է գտնել ձեր խմբագրին, ուրիշ ոչինչ։ Ասեց որտեղ հեղինակը գիտի ինչ է ուզում ասի մարդկանց, իսկ խմբագիրը գիտի ինչպես կարելի է գիրք ստեղծել։ Ասեցի շատ հետաքրքիր էր, ու ինքը ասեց ուղարկեք մի երկու բան, ես նայեմ։ Ես ուղարկեցի, ինքը գումար չէր վերցնում ինձանից, տենց աշխատում էր հետը, ու հետ էր ուղարկում, ու ես ինձ արդեն մի քիչ անհարմար էի զգում, որպեսզի իրան նորից ուղարկեմ, որտեվ գումար չէր ընդունում, ինքը ասեց, գիտեք ինչ, ձեր տեքստերը ինձ փրկում են, որպեսզի ես անտիդեպրեսանտ չխմեմ։ Եթե կարելի է ուղարկեք, ես խնդրում եմ ձեզ, դա ինձ ուղղակի բուժում է։ Ու այդպես ինքը սկսեց խմբագրել գրքերը, հետո նրանից հետո եղավ կովիդը, իմ բոլոր պրոգրամաները փակվեցին, պրոյեկտները, եւ ես գնացի սովորելու ինչպես գրել բեսթսելեր, սովորեցի 3 ամիս,
արդեն իր խմբագրությունից հետո միացրեցի, դարձրեցի գիրք, տվեցի Exmo հրատարակչությանը, որը որ 2 ամսում արդեն հրատարակեց ու դուրս եկավ այս գիրքը։ Ես անգամ նայել եմ, թե որ պլատֆորմներում կա գրքերը, որովհետև ինքս նպատակ ունեի ձեռք բերել եւ առհասարակ երբ ես ինչ-որ մի մարդու հետ ծանոթանում եմ եւ ուզում եմ իրեն հրավիրել յուր, միշտ հետազոտում եմ եւ անցած ճանապարհը եւ այն ամեն ինչով որ մարդը հիմա աշխատում է, որպեսզի ավելի լավ ճանաչեմ իմ հյուրին։ Երբ տարբեր պլատֆորմներում տեսա, որ գիրքը բեսթսելեր է, ինձ մոտ իսկապես եւ այդ հպարտությունը առաջացավ որպես հայ, եւ իհարկե նաեւ այն հաճելի զարմանքը, որ նշանակում է ուրեմն գրքերը իսկապես շատ յուրահատուկ են եւ օգտակար են մարդկանց համար, որ նման մեծ պահանջարկ ունի։ Ուզում եմ խոսենք մի քիչ այդ գաղափարից, հա, որ ամեն ինչ ունի այդ 1 տարի հետոյի պահը։ Այս միտքը ինչպես ձեզ մոտ առաջացավ ու դուք ինչպես եք մտածում, հա, կյանքի այդ հիմնական գաղափարը, որը մարդուն պիտի տանի ավելի, այսպես ներդաշնակ կյանքի, ավելի հավասարակշռված կյանքի, որն է։ Ну, նախ ասեմ, որ գաղափարը ինչպես երկրորդ գրքի առաջացավ, երբ որ առաջի գիրքը դուրս եկավ, սա շատ շատերի մոտ ես ինքս էլ տեսա ու խմբագրությունում Exmo-ում էլ տեսամ Բամբորայում, որ մարդիկ իրենց մտքերը գրել էին տողերի արանքը։ Այսինքն կարդում են ու հետո ինչ որ իրանց մոտ գալիս են մտքեր ու իրան գրում են ու ինձ խմբագրությունը առաջարկեց, ասեց մենք հասկանում ենք, որ մարդիկ ուզում են ռեֆլեքսիա, ուզում են իրանք էլ ինչ որ բան գրեն, ասեց եկեք գրեք մի հատ էլ գիրք, որտեղ մենք տեղ կթողնենք, որ ոնց որ տետր, որտեղ մարդիկ կարող են գրել։ Հա, եւ как бы ես սկսեցի մտածել ինչ անեմ, ինչ թեմայով գրեմ։ Իմ թեմաներից մեկն էլ նա է ոնց որ մարդու դիմացկունությունը որտեղից է գալիս ու առաջացավ այդ միտքը, ընդհանրապես շատ հետաքրքիր անալոգիա ես արեցի, որ սերմը ընկնում է հողի մեջ, ես պատկերացրի սերմը ինչ է զգում, երբ որ ընկնում է ցուրտ հողի մեջ, ձյունը գալիս է վրեն, ինքը փոկվում է այդ իր ծառից ու ընկնում է ինչ որտեղ, ինքը երբ մտածում է, որ ամեն ինչ մեռավ, ամեն ինչ վերջացավ, բայց բանից պարզվում է, որ չվերջացավ։ Երբ որ գալիս է գարուն, դա տալիս է նոր ծիլ, այսինքն տալիս է նոր կյանք։ Եվ ես անալոգիա արեցի, որ նույն ձևով էլ կրիզիսների ժամանակ մարդը իրան թվում է թե 1-1, որտեղ ես ինքս էլ եմ անցել այդպիսի կրիզիսի մեջով, երբ որ ինձ թվում էր թե չկա լույս, ես ընդհանրապես մահացա, всё վերջ։ Ոնց որ լիներ ազատ անկում։ Բայց հետո հասկանում ես, երբ որ հետ ես նայում, ինձ թվում է, որ շատ շատերը այդպես անցել են այդպիսի բարդությունների միջով, երբ որ հետ ես նայում, հասկանում ես, որ դրանք եղել են ոչ թե անեծք, այլ եղել են հակառակը։ Ստեղծել են ինչ-որ մի մթնոլորտ, որպեսզի մարդը աճի։ Միայն այդ ձևով ոնց որ մարդը աճում, այդ բաների անցնելով այդպիսի դասերի, այդպիսի դժվարությունների, բարդությունների միջով, որովհետև եթե դուք նայեք ինչ որ մարդկանց, մեծ մարդկանց, որոնք որ ինչ որ մեծ գործեր են արել, ոչ մեկի մոտ չի եղել տենց հանգիստ ճանապարհ, տենց բոլորն էլ ընկել են, բարձացել են եւ այլն, եւ կարեւորը ճիշտ բարձրանալ։ Ու ես հասկացա, որ մարդը կարող է կորցնել եւ այլն, բայց ամենաճիշտը իր արժեքները չկորցնի, ինքը իրեն չկորցնի, որովհետեւ սերմը կարող է տալ ծիլ միայն այն դեպքում, երբ որ իր արժեքային դենքան չի կորցրել։ Այդ դեպքում ինքը կարող է տալ նոր կյանք։ Եթե դա կորցնի, արդեն ոչինչ չի կարող տալ։ Ու դրա համար ես գրեցի այդ կրիզիսների մասին, որը ունի 3 գլուխ։ Առաջինը քայքայումն է, երկրորդը պաշտպանումը, սախրանենիան, այսինքն պահպանումը, եւ երրորդը արարումը։ Եվ այնտեղ տեղեր կա, որտեղ մարդը կարող է գրել իր մասին, որտեղ ես տալիս եմ թեորիա, պատմում եմ իմ պատմությունը, ես չեմ սիրում այն գրքերը, որ ասում են գնացեք, բոլորը սիրեք իրար, հարգեք, բոլորը գիտեն, Բիբլիայում արդեն գրած է դա։ Բայց ինչպես դա անել, շատ դժվար է։ Դրա համար ես իմ օրինակներով, տարբեր պատմություններով դա ցույց եմ տալիս ու հետո տալիս եմ հարցեր, որպեսզի մարդը պատասխանի ինքը իրեն կյանքում ինչ է կատարվում։ Ու այդպեսով եղավ ու всего есть год спустя։
Դե նաև ասենք մեր դիտողներին եւ ունկնդիրներին, որ գիրքը թարգմանության փուլում է եւ շատ շուտով մեր հայ լսարանը եւս կունենա հնարավորությունը գրքերը ընթերցելու եւ այդ ամբողջ ինֆորմացիան հայերեն լեզվով տիրապետելու համար։ Եթե մի դիալոց ասեմ, եթե մեր ունկնդիրները ունենան ինչ-որ մտքեր, թե ինչ ձևով կարելի է թարգմանել դա հայերենով, նրանից ելնելով ես ինչ պատմեցի այդ գրքի մասին, ես շատ շնորհակալ կլինեմ, որովհետև մենք հիմա մի փուլում ենք, որտեղ մենք մտածում ենք ինչպիսին լինի վերնագիրը, ես չեմ ուզում լինի դա բառացիորեն թարգմանություն, որովհետև դա այդքան էլ ճիշտ չի լինի, բայց հայերեն կարող է ինչ-որ կա բառակապակցություն, որը որ ցույց կտա այդ գրքի էությունը, այնպես որ շնորհակալ կլինեմ։ Թե ինչ, ցավոք մեր ժամանակը արդեն մոտեցավ իր ավարտին, եթե հնարավորություն լիներ, կարելի էր ձեզ հետ զրուցել ժամերով, որովհետև կարծում եմ թեմաները եւ հետաքրքիր էին եւ օգտակար եւ նաեւ անսպառ։ Թե ինչ, Տիկին Դավթյան, շնորհակալ եմ շատ հետաքրքիր զրույցի համար։ Ես էլ եմ շատ շնորհակալ։ Դե ինչ, սիրելի ռադիոընկերներ եւ դիտողներ, Գործարար Ալիքի եթերում 2x հաղորդաշարներ եւ ես Մանե Բարեգամյանն էի։ Եվ այսօրվա իմ հյուրներ մոտիվացիոն խոսնակ, բիզնես մարզիչ, խորհրդատու, գրքերի հեղինակ եւ Լոգոս կրթական ռիտրիտ կենտրոնի հիմնադիր Գոհար Դավթյանը։ Կհանդիպենք։